Մենք սաղս էլ Արցախից եկած 2 տարից ավել աշխատում եմ ստեղ։ Իրանից մենք շատ գոհ շնորհակալ ենք։ Ինքը միշտ մեր կողքին է եղել, մենք ոչ մի բողոք իրանից չունենք։ Մենք խնդրում ենք պարոն Փաշինյանին, որպեսզի բացի, ոչ թե խնդրել, պահանջում ենք, թող մեր հիմնարկը բացի, մենք էլ գանք աշխատենք։ Մեր հույսը մեր մուրճին է, որ մենք աշխատենք, տանենք մեր երեխոցը, պահենք, մեր վարձերը տանք, մեր կոմունալները տանք, ամեն ինչը սեղի հետ է մերը կախված։ Էսա մենք 6 օր է մենք տունը չգիտեք թե, գիտեք թե նորից եք Արցախ կորցրել։ Հա, հիմա էլ չեք ուզում աշխատանքը կորցնեք։ Եվ այս վայրկյանում չեք կարող մենք ուրիշ տեղ աշխատանք գտնել, որ ասեք գնանք մեր վարձերը մուծեք, մեր կոմունալները մուծեք, մեր երեխոցը պահեք։ Խնդրում ենք, ոչ թե խնդրում ենք, այլ պահանջում ենք թող բացի։